Արտակ Խուլյան, Ազատություն ռադիոկայան, պարոն վարչապետ, ավելի քան երկու շաբաթ է ընթանում է Տավուշի ու Ղազախի սահմանազատումը։ Մինչ այս պահը, սակայն, գործընթացից քաղաքացիները միայն սյուների քանակի մասին են տեղեկանում։ Ի վերջո, որ թվականի ու ինչ քարտեզներով է ընթանում սահմանազատումը և ինչու չի հանրայնացվում այս գործընթացը, և ևս մեկ հարց թեմային առնչվող, Երևանը պնդում է, որ Ադրբեջանը համաձայնել է Ալմաաթայի հիմքով սահմանազատումն անցկացնել, ինչու այդ դեպքում Բաքուն չի համաձայնում այդ հռչակագիրը ներառել նաև խաղաղության պայմանագրում։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Նախ կարծում եմ ձեր նշած երկրորդ հարցը այն օրակարգերից մեկն է, որը պիտի քննարկվի առաջիկայում Ալմաթայում տեղի ունենալիք հանդիպման ընթացքում Հայաստան-Ադրբեջան պատվիրակությունների արտաքին գործերի նախարարների գլխավորությամբ, բայց ես ձեզ ուզում եմ ասել հետևյալը, որ Ալմաթի հռչակագիրը որպես Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման բազային սկզբունք ընդունված է Հայաստանի և Ադրբեջանի կողմից, և թույլ տվեք ասել, որ դա անշրջելի իրողություն է, որովհետև դա արձանագրված է երկու երկրների կողմից բարձր մակարդակով։ Ինչ վերաբերվում է սահմանազատման բուն գործընթացին, պիտի արձանագրեմ հետևյալը, որ սահմանազատումը տեղի ունենում խորհրդային միության իրավաբանական ուժ ունեցող ամենավերջին քարտեզների հիման վրա։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Տեսեք, ինչի ենք մենք խուսափում ասել այ կոնկրետ ԵԶՄ-ի քարտեզի վրա, որովհետև գիտեք, որ նախկինում էլ ասել ենք, որ մենք չենք ուզում կոնկրետ քարտեզի թվարկմամբ սահմանափակվել, որովհետև նախկինում էլ ասել եմ, որ Հայաստանի մեզ համար կար, ճիշտ է, մենք հիմա Կիրանցի հատվածում ենք անում սահմանազատումը, բայց մեզ համար կարևոր է Հայաստանի սահմանի պարագծի ամբողջական սահմանազատումը ապահովելուն միտված իրավական հիմքերի արտահայտումը, և մենք ըստ այդմ գործում ենք նաև գործնական։ Սա շատ կարևոր արձանագրում է, և մենք ըստ էության նախկինում այս թեմայով մեր առած հայտարարություններից չենք շեղվել, և մենք հիմա գործում ենք այդ տրամաբանությամբ, օգտագործվում են քարտեզներ, որոնք արտահայտում են խորհրդային միության փլուզման պահին խորհրդային Հայաստանի և խորհրդային Ադրբեջանի միջև առկա սահմանները, և դուք խոսեցիք սահմանային սյուների մասին, ես էլի ուզում եմ ընդգծել, որ տեսեք, ինչու ենք մենք գնացել այդ սահմանային սյուները տեղադրելու ճանապարով, որովհետև համարում ենք, որ սահմանային սյուները տեղադրում են իրավական հենքի վրա, և այդ սահմանային սյուները դառնում են անվտանգային երաշխիք ոսկեպարի, Կիրանցի, Բերքաբերի, Բաղանիսի և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության համար։ Տեսեք, ես երկար ժամանակ խոսել եմ այն մասին, որ մենք գտնվում ենք մի իրավիճակում, որ չունենք անվտանգության երաշխիքներ, և հետևաբար այս պայմաններում որը պետք է լինի մեր գործողությունը, մենք պետք է ստեղծենք անվտանգության երաշխիքներ, և մենք հիմա ոչ թե միայն սահմանազատում ենք անում, բայց սահմանազատում ինքը նպատակ չի, սահմանազատման նպատակն է իրականացնել անվտանգության երաշխիքների ձևավորում, և սահմանային սյուները անվտանգության երաշխիքների սյուներ են, անվտանգության սյուներ են, և սա շատ կարևոր է արձանագրել։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, իհարկե ենթադրում եմ էլի հարցեր կտան այդ թեմայով, կներեք, որ ձեր հարցը օգտագործում եմ ավելի լայն պատասխանելու համար,
Եվ մենք խոսել ենք այն մասին, որ այս փուլում մեր նպատակն է ոչ թե վերլուծություն անելը, պատերազմ կլինի թե չի լինի, հարցակում կլինի թե չի լինի, այլ այնպես անել, որ պատերազմը բացառվի։ Եվ մենք գնում ենք այդ ճանապարհով։ Այն սահմանազատման գործընթացը, որը տեղի է ունենում Տավուշի մարզում, ես դրա համար եմ ասում, մենք այդտեղ միայն հո գիրանցի ոսկեպարի խնդիրը չենք լուծում, մենք Հայաստանի Հանրապետության խնդիրն ենք լուծում։ Այս գործընթացը ունի մի նպատակ, անիմաստ, անտրամաբանական և անիրագործելի դարձնել պատերազմը։ Պատերազմը զրկել տեղի ունենալու հիմքից։ Եվ ես ուզում եմ շատ մենք օբյեկտիվ գնահատենք տեղի ունեցողը։ Ընդ որում ես ձեզ ասեմ, որ ես նախկինում էլ այսպիսի ուժգնության գնահատականներ չեմ տվել, ես փորձել եմ զգուշ լինել, որովհետև ես ինձ համար եղել են հարցեր, թե ինչպես կընթանա սահմանազատման գործընթացը, կոնկրետ սյուների տեղադրման գործընթացը, և դա կլինի աշխատանքային պրոցես, թե դա կլինի քաղաքական իրադրության սրման, այսպես ասած, բախումների պրոցես, և հիմա ըստ էության աշխատանքի այս պայդրությամբ աշխատանքի մեծ մասը արված է արդեն, 90% արված է, և ինչքան այդ աշխատանքը առաջ է գնում, ավելի է ուժեղանում են համոզմունքը, որ ձևավորվում են անվտանգային երաշխիքներ և պատերազմը զրկվում է հիմքից, պատերազմը դառնում է անտրամաբանական, պատերազմը դառնում է ոչ լեգիտիմ։ Հետևաբար, սա շատ կարևոր է արձանագրել, որովհետև մենք 2021 թվականից հրճակել ենք խաղաղության օրակարգ, և այո, երկար ժամանակ նաև մեր հասցեինք քննադատություն կար, չէ՞, որ խաղաղության օրակարգը հաստատվել է, բայց պրակտիկայում ոչ մի բան տեղի չի ունենում։ Բայց կարծում եմ, որ վերջին 5-6 ամիսներին մենք մի քանի շատ կարևոր գործողություն ենք իրականացրել և փաստ ենք արձանագրել խաղաղության օրակարգի կատարման ուղղությամբ, և այդ խաղաղության օրակարգի իրագործման այս փուլի ամենակարևոր արդյունքը անվտանգության ռիսկերի էական նվազեցումն է և անվտանգության երաշխիքների ձևավորման մեկնարկը։ Եվ ես ուզում եմ մի փաստի վրա ձեր ուշադրությունը հրավիրել։ Սա Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ է, երբ որ մենք անվտանգության երաշխիք ենք ստեղծում մեր ինքնիշխան որոշման շրջանակներում, մենք ինքներս մեր սեփական ձեռքերով, մենք ինքներս ենք առերեսվում իրավիճակի հետ, ինչքան էլ դժվար լինի, որովհետև ինչքան դժվար է, դուք գիտեք, մենք բոլորս գիտենք։ Այ ինքնիշխանությունը նաև սա է, երբ որ դու առերեսվում ես քո առաջ եղած խնդրի հետ և քո ինքնիշխան որոշումներով գնում և ապահովում ես մի շարք խնդիրների լուծումներ և գնում ես և ստեղծում ես քո ձեռքով, իհարկե համագործակցված անվտանգության երաշխիքներ, որովհետև այն անվտանգության երաշխիքը, որ գործուն է մեզ համար, նույնքերպ գործուն է նաև Ադրբեջանի համար։ Եվ սա շատ կարևոր քաղաքական և սոցիալ հոգեբանական փոփոխություն է։ Շնորհակալ եմ։